Եթե այսպիսի դեղատոմսի վրա չէ բժշկիցությունները, դեղատուն մտնողները հակավիրուսային ու հոգեմետ դեղերով դուրս չեն գա։ Այս պահին դեղատոմսով են միայն հակավիրուսայիններն ու հոգեմետները։ Հուլիսի 1-ից կմիանան ներարկման բոլոր լուծույթներն ու դեղերը, իսկ հոկտեմբերի 1-ից բոլոր այն դեղերը, որոնք գրանցամատյանում գրանցված են որպես դեղատոմսով դուրս գրվող դեղ։ Մեր երկրում գրանցված է շուրջ 4700 անուն դեղ, որից 3600-ը դեղատոմսով դուրս գրվող դեղերի ցանկին է պատկանում։ 1100-ն այն դեղերն են, որոնց բացթողումը չի պահանջում դեղատոմս։ Մասացության, հարբուխի, հակալյակի դեղեր, քսուկներ բավականին լայն ասացիմենտ, որը մեր ժողովուրդը օգտագործում է, ժողովրդի կողմից լայն կիրառություն ունի եւ կարող է ծեր ասած այդ գիշերվա խնդիրները, մասացությունը, ջերմությունը, ցավի խնդիր կա եւ այլն, հիվանդը կարող է դիմել դեղատոն եւ առանց դեղատոմսի արկածան ձեռբերել դեղը։ Առողջապահության նախարարությունում ասում են, այս ամենն արվել է որպես ինքնաբուժությամբ մարդիկ չզբաղվեն։ Բժիշկների ու դեղատան աշխատակիցների միզանգ ասում է, սա տեխնիկական անհարմարություններ է առաջացնում։ Դեղատներու մտահոգություն են հայտնում, ասում են, չգիտեն հիվանդին տան այն դեղը, որի անունը բժիշկը նշել է, թե ասենք դրա ավելի էժան տարբերակը, քանի որ տարբեր երկրների արտադրանք տարբեր գներ ունի։ Մարինա Հարությունյանն ասում է, սա օրենքը կարգավորում է։ Դեղատոմսում պետք է գրվի ոչ թե բրենդը, այլ դեղի քիմիական բաղադրության անվանումը։ Հիմնականում հիվանդների մտահոգությունները քրոնիկ հիվանդություններին եւ սոցիալական խնդիրներին են առնչվում։ Եթե ես պետք է ամեն անգամ գնամ բժշկից թուղթ վերցնեմ, որ գամ իմ դեղը առնեմ, ես ամբողջ կյանքս պիտի այդ դեղը խմեմ, այնտեղ ներվայնանամ, հերթ կանգնեմ, այնտեղ նորից փողմուծ եմ, առանց էլ դեղերը բավականին թանկացել է, հատկապես տարիքով մարդկանց համար դա ավելորդ հոգս է։ Պատկերացեք, եթե ես պետք է գնալ պոլիկլինիկա, ժամերով հերթ կանգնել, գալ եւ այդ դեղատոմսով, որտեղ գրած է ընդունենք մի տուփ, մի մարդ կարող է ի վիճակի չմիտում, մի անգամից գնում, ասում է 10 տաբլետ կա գնում։ Այդ դեպքում արդեն ամեն 10 տաբլետկայի համար նա պետք է նորից գնա դեղա պոլիկլինիկա։ Այս խնդիրը լուծված է, ունենք բազմակի դեղատոմսը, որին ես ներկայացնում եմ 6 կտրոնանի դեղատոմս, եւ հիվանդը տարի 2 անգամ բժշկին այցելելով կստանա համապատասխան դեղը, դեղատոմսը, որը կգործի եւ քրոնիկ հիվանդությունների ժամանակ, եւ այն դեպքերում, եթե հիվանդը սոցիալական վիճակից ելնելով չի կարող ամբողջական փաթեթով ձեռբերել դեղը, ոչ ամբողջական փաթեթով դեղը ձեռբերելու համար նորից հիվանդին կտրամադրվի բազմակի դեղատոմս։ Որ բժիշկն ու դեղ տունը կարգով չի առաջնորդվի, կտուգանվի, տեսչական մարմինը հետևելու է նրանց աշխատանքին։ Բժշկը կտուգանվի նվազագույն աշխատավարձի 5-ապատիկի չափով։ Իսկ դեղագետը, դեղագործը, եթե դեղատնից բաց թողեն այն բոլոր դեղերը, որոնք դեղատոմսով են, առանց դեղատոմսի արկածությամբ նույնպես կտուգանվեն նվազագույն աշխատավարձի 5-ապատիկի չափով։ Հարցին նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն է անդրադարձել, թե նրա, թե բժիշկների մտահոգությունները նույնն են, մինչև կարգի ներդրումը պետք է մանրակրկիտ աշխատել։ Առողջապահության նախարարությունն էլ հակադարձում է, հիմա իրականացնելու են փուլային տարբերակով, որպեսզի անցումը բոլորի համար հեշտ լինի։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Ավետիստավյան, Երկիրն այսօր։